Նարեկ ջան, հանգիստ։ Հետևել եք ազգային ժողովին։ Այո։ Լևոն Քոչարյանի պահվածքի մասին ի՞նչ կասեք։ Ինչ պետք է ասեմ, կարելի է նման արտահայտություն վարչապետին։ Իմ կարծիքը նորմալ չի, իհարկե նորմալ չի։ Նախ ով ես դու, որ նման բան ես ասում երկրի ղեկավարին։ Ինչ եք նսեմացնում։ Չէ, չի կարելի։ Ինչ արե այդ մարդ, ասենք, որ ձեզի ասում է, բերեք փողերը տվեք, վատ բան ասում։ Հա։ Չէ, չէ։ Շատ վատ, ինչ պետք է ասել։ Բնականաբար չենք տեսնում, եթե հայհոյում է, պատասխանը պետք է ստանա, եւ այդպես մեր հասարակությունը զարգանում է, չակերտավոր։ Լևոն Քոչարյանի պահվածքի մասին ի՞նչ կասեք։ Ես իրա ոչ հարգում եմ, ոչ էլ։ Դե ինքը, կասեմ, որ ինքը երեխա է, ինքը երևի չի հասկանում։ Իհարկե ոչ։ Դե արդեն գալիս է իր դասիրակությունը։ Երեկ հետևել եք ազգային ժողովին։ Հա։ Լևոն Քոչարյանի պահվածքի մասին ի՞նչ կասեք։ Դե ագրեսոր էր, այդքան բան։ Իր պապայի հետ շարունակությունն է, տենց պիտի լինի։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։